Դադարանի միջոցով ես բոլորին վտարեցին, շենքին բնակիչներին, բոլորին վտարեցին։ Կենտրոնի նախկին բնակիչ Տիկին Քնարիկը ուղիղ 16 տարի առաջ 125 քառակուսի մետր տարածքով սեփական բնակարանից զրկվեց ու դրա դիմաց ստացավ ընդամենը $46,000. Նա հեռուստացույցով լսել է այդ ժամանակվա քաղաքապետ Երվան Զախարյանի խոսքը, որ յուրաքանչյուր քառակուսի մետրի համար բնակիչներին տրվել է $1,000, իսկ իրականում փողը 4 անգամ քիչ է փոխանցվել։ Սայատնովայի վրա մի հատ միսենյականոց բնակարան կար, ռեմոնտ տարած ամեն ինչով 50,000 էր, դե այն ժամանակ բնակարանները շատ թանկ էին։ Ես գնացի իրանցից, ասի գոնե 10,000 էլ տվեք, ես այդ բնականը չտվեցին ինձ։ Հյուսիսային Պողոտայի տարածքում քանդված տներից մեկի բնակիչ Արթուր Մելիքշահնազարյանն էլ մինչ օրս քաղաքում բնակարան չի կարողացել գնել ու տեղափոխվել է բնակվելու Էջմիածին։ 33 քառակուսի մետրի դիմաց տարիներ առաջ ստացավ $21,000, բնակարանում 6 հոգանոց, 2 ընտանիք էր ապրում։ Մեր սեփականությունը մեր ձեռից խլեցին, տվեցին այլ սեփականատերերի, այլ էլիտար կարելի է կոչել այդ սեփականատերերին, տվեցին նրանց, որովհետև նրանք փողում էին։ Տնից զրկվածներից 8-ը այսօր նոր իշխանության արդար որոշումն են ակնկալում, ասում են հեղափոխությունից առաջ այսօրվա իշխանության որոշ անդամներ տնազուրկներին վստահեցնում էին, որ հարցը լուծում կգտնի։ Ներկաներ ուղղ պատասխանատվություն չեն վերցնում, եւ փաստերն այստեղ այս մարտիկ եւ այն ժամանակին զոհ եւ հիմա է զոհ։ Հյուսիսային Պողոտայի նախկին բնակիչները այսօր նոր իշխանությունից ակնկալում են փողի կամ բնակարանի փոխհատուցում, որպեսզի սեփական քաղաքում սեփականության իրավունք ունենան։ Լիլի Դանելյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։